Օրերս հումորիստ հաղորդավար պրոդյուսեր Արմեն Պետրոսյանը, նույն ինքը Մենչը, Մհեր Բաղդասարյանի հաղորդման հյուրն էր։ Հաղորդման շրջանակներում Մհեր Բաղդասարյանը նրան ասել է, որ Անի Երանյանն իրեն տեղեկացրել է, որ Full House նախագծից դուրս է եկել, քանի որ չէր ցանկանում թաթախվել կոնֆլիկտների մեջ։ Ըստ Անի, մտնոլորտը թունավոր էր դառնում։ Մենչի խոսքով կոնֆլիկտների մասին շատ դեպքերը ինքը տեղեկանում էր միայն, երբ դրանք արդեն եղած էին լինում, քանի որ միշտ չէ, որ ներկա էր լինում նկարահանումներին։ Դիտարկմանը, թե ինչ չէին կիսե դերասանները Փարք թե Ֆինանս, Մենչ ասել էր, որ ֆինանսական խնդիրներ առհասարակ չեն եղել։ Ըստ նրա, Փարքին գումարվել էր մեկ այլ բան։ Չնայած Մենչը չի բացառում, որ դերասանները միգուցե հոգնել էին։ Ըստ պրոդյուսերի, այդ աստղային դրվագներն իրենց հետաքրքիր չէին։ Եկել էին Սատանի մայլեն, քյանտրբազություն էին անում։ Մենչի խոսքով, Հայաստանում մարդիկ չեն կարողանում երկար միասին աշխատել, քանի որ թիմային խաղացողներ չեն։ Հարցին, արդյոք դերասանները շնորհակալ են եղել իրեն, Մենչը ասել է, որ ոմանք այո, ոմանք ոչ։ Ըստ նրա, ինքը դա չի արել, որպեսզի իրեն շնորհակալ լինեն, սակայն գիտակցում է, թե ինչ արել նրանց համար։ Ըստ Մենչի, նախքան նախագիծը դերասանները չունեին այդ հաջողությունը, օրինակ Մարջան Ավետիսյանը, լինելով երկրի լավագույն դերասաններից մեկը, շատ ճանաչված չէր։ Ի դեպ, Մարջանը գրեթե բոլոր հարցազրույցներում խոսում է այն մասին, թե որքան շնորհակալ է Մենչին։ Դա իրենց խնդիրն է, ով շնորհակալ է, ով շնորհակալ չէ, իսկ ով ոչ, կյանքում ոչ մի բանի շնորհակալ չի լինելու։ Այսինքն, եթե քո կյանքի ամենակարևոր բանից դու կարող ես շնորհակալ չլինել, բա ինչից էլ պետք է շնորհակալ լինես։ Դու քո կյանքը հետագայում կարողանալու ես կառուցել մի բանի շուրջ, որով հասել ես հաջողության, բացի քո տնեցիկից, անունդ իմացել են էլի մարդիկ։ Դարձել ես մեծ հանրային մարդ, միգուցե մինչ այս նախագիծը նրանք հայտնի էին, սակայն այդ նախագծից հետո նրանք դարձել էին կուրկ։ Մենչը զրույցի ընթացքում նաև հետքել էին խոսակցությունները, որ ինքը Full House-ի շնորհիվ մեծ գումարներ է աշխատել, իսկ դերասանները ոչ։ Մենչի խոսքով, նրանք Հայաստանի հեռուստատեսային պատմության մեջ ամենաբարձր վարձատրվող դերասաններն էին, այն դեպքում, որ սկսել էին քչից։ Մենչը վստահեցնում է, որ ինքը երբեք չի խնայել գումար, միշտ ունեցել է կողմնակի եկամուտ, Full House-ը չի եղել իր ապրուստի միակ միջոցը։ Եղել են դեպքեր, երբ ինքը նախընտրել է գումարը չվերցնել, սակայն այդ մասին քչերն են իմացել։ Մենչի խոսքով, իր հոգին հանգիստ է, քանի որ որևէ մեկը չի կարող հակառակն ապացուցել։ Հիշեցնենք, որ արդեն տարիներ է, ինչ Մենչն ապրում է Միացյալ Նահանգներում, չնայած դրան պրոդյուսերը վստահեցնում է, որ այնտեղ չի մնալու մշտական։ Հավելենք, որ վերջին տարիներին համացանցում բռն քննարկում է նաև Մենչի դուստրը Էլինան։ Վերջինս երիտասարդ դիզայներ է, Էլինան վերջերս նաև նշանադրվել է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։